Զարթոնք Բզնունի Փրոդաքշնը, Նիկոլիս համար կտամ շանսատա կանեմ ասոցիացիան, Քայլ արա դոմփիր քեռուն շարժումը, Անկապ զոմբիների ընտանիքը, ապե։ Եւ կեցցե մեր փրկիչը ասոցիացիան։ Ներկայացնում են։ Ալո, բարև ձեզ, ձեզ հետ կրկին ձեր համեստ, զուսպ եւ հիասքանչ Զարթոնք Բզնունին է, այսինքն ես։ Եւ այսօր ես ուզում եմ խոսել, ժողովուրդ ջան, աֆերիստների մասին։ Կյանքը լի է աֆերիստներով, ժողովուրդ ջան, այո, մի դեպք պատմեմ։ Մի օր առավոտյան զարթնեցի ու մտքովս անցավ, ասում եմ, բա չվերցնեմ, գնամ կնքվեմ։ Հա, բոլորը կնքվում են, ես էլ եմ ուզում։ Հա, ու տենց մտածում եմ ում մոտ գնամ կնքվեմ։ Մի հատ ընկեր ունեմ, ինժեներ Բալասանյանը։ Հա, ասում եմ, Բալասանյան, դու ծանոթ ունես ինչ-որ քահանա բան, էլի, ասում եմ, հա, ոնց չունեմ, բանը, քահանա Լենդրյուշը, ածականը Լենդո։ Ասում, չհասկացա, ածականը Լենդոն ո՞րն է, ես գնում եմ կնքվելու, թե ինչ-որ կնքահայր խաղալու, ես չեմ հասկանում, էդ ինչ ածական, ածական։ Ասում է, չէ, նորմալ տղա է, հասկանում ես, ուղղակի անցյալը շատ բան է, մութ է, հա, ինքը երկար տարիներ նստել է բանտում, հասկանում եք, ինչ-որ կողոպուտ, բռնաբարություն, բայց հիմա փորձում է ճիշտ ուղու վրա կանգնի, ասում, չհասկացա, մեր հաշվին է փորձում ճիշտ ուղու վրա կանգնի, ինչ է կատարվում, բան, լավ, ոչ, վերցրեցի այդ հասցեն ու գնացի, գնացի, հասա տեղ, դուռը թակում եմ, փակ է դուռը, բայց դռան հետևից մի շուխուր է լսվում, ինչ-որ կանայք են հռհռում, ինչ-որ ղժում են, են բան, ռաբիզ մուզիկա միացրած են, սաղ պարում են, ճչում են, բան, մի կես ժամ թակելուց հետո նոր բացեց այս բանը, սենց քահանայի շորերով, մուրուքով, բան, մեկ է վրես ա նայում, սենց անում։ Էս դու ստե ինչ ես անում, այ քնձղ։ Այ քեզ բան, ժողովուրդ ջան, էդ ինչ կատաստրոֆա, ասում եմ, չհասկացա, քնձղը ո՞րն է, ես բանին եմ փնտրում, պարոն ընկեր Լենդրուշ Լենդոյի քահանային, բան, ասում եմ, ո՞ւր է ինքը, ասում է, հա, ես եմ, ուրիշ, ոչ եմ, կարոջե, ուրիշ, ասում եմ, դե ուրիշը ո՞րն է, ես չեմ հասկանում, ինձ ձեր մոտ բանն է, Բալասանյանն է ուղարկել, ինժեներ Բալասանյանը, ասում է, այդ քոթուկը հələ սաղ է, ասում է, այո, սաղ է, ինչ անենք, ասում է, արա, լավ, раз уж հարգել եկել ես, անցի, անցի ներս, բան, ասում եմ, դե տեր հայր, հա, մտա ներս, ժողովուրդ ջան, էդ ինչ ա, ծուխ, շշեր են թափած, ինչ-որ կիսամերկ կանայք են վազվզում ստեղից, դե կատաստրոֆա։ Հա, ասում եմ, դե կնքեք, ես գնամ, էլի, խնդրում եմ, բան, ասում է, լսի, կնքել է, էդ раз-два плюнуть ա, ընկեր ջան, ասում է, հիմա բան ա, մինչև կնքել ա, ասում է, տղեկի պիվ են պրծել, ասում է, կարաս մի հատ թռնես, բանը, խանութ, մի ящик пива բերես, էլի, ոտով շատ չի, ասեմ, մոտ 15 կիլոմետր էլ։ Ասի, լավ, տենց ոտով քաշեկա է 15 կիլոմետր, սրանց համար մի ящик пива, ասես, քաշ տվեցի, բերեցի, ներս գցեցի, սրանք արդեն ավելի լքած են։ Ասում, տեր հայր, պարոն, բան, Լենդո, ինձ կնքեք, ես գնամ, էլի։ Ասում է, լսի, այդ կնունքով դու, ասում է, բան, կնքած պահեցիր, էլի, արա, դե կկնքենք քեզ, էլի, ախպեր, ասում է, սպասի, էլի, ընկեր ջան, ասում է, տղերքի բանն ա պրծել, սիգարետը, ասում ես, բալնիսս վեկալ Լեքսուսից, նա թռի մաշինից մեջից բան բեր, երկու պաշկա Մալբորո։ Ասում եմ, լավ էլի, դե լավ, ինչ արած, դες գնացի, բացեցի այդ Լեքսուսի դուռը, մեկ է տեսնեմ մեքենայի մեջ ինչ մի հատ կատաստրոֆա, մի հատ խոզանոց, շշեր, վիսկիների շշեր, ինչ-որ շպրիցեր, Playboy ժուրնալներ, ինչ-որ կիսամերկ չփլախ կանանցով, բան, մի հատ խայտառակություն։ Ոչ, վերցրեցի այդ սիգարետները, տարա, ասում եմ, դե կնքեք ինձ։ Ասում է, լսի, այ որդյակ ես, ինչ ես ասում, դու արդեն կնքված ես։ Ասում եմ, ոնց դե կնքված եմ։ Ասում է, մինչև թռար սիգարետի հետևից, ես քեզ սենց օնլայն բան արեցի, էլի։ Այդ արարողությունը արեցի, ոչ կնքված ես, որդյակս, այ անհեթեթություն, հել գնա։ Ասում, չհասկացա, ոչ թե անհեթեթություն։ Ես չեմ հասկանում, ես եկել եմ կնքվելու, թե ձեր այդ դիշովի բազարները վարելու, ես չեմ հասկանում։ Ես ինչ եք անում, ես պահանջում եմ, ես ազատ քաղաքացի եմ, ես պահանջում եմ, որ իմ դեմ, ինչ աչքերից առաջ այդ արարողությունը դուք անցկացնեք։ Ասում է, յա, սենց ըմբոստացած, սենց որդյակ ես, հա, այ բան, տապոր։ Ասում է, լավ, արի, արի մոտիկ։ Ու սենց ինձ բրդում են բանի մոտ, գիտեք, հենց սենց կլոր բան է, որ մեջ է ջուր ա լցված, են որ երեխաներին կնքում են սենց չոփ-չոփ մեջ է սենց բան մտցնում են ջրի մեջ։ Ասում եմ, մի հատ կռացի։ Ասում եմ, լավ, կռանամ, կռացա, մեկ էս ապուշ, էս ընկեր տեր հայրը, սենց վերցրեց էս շալվարից, էս ու սենց շուռ տվեց ինձ այդ բանի մեջ, այդ ջրի մեջ, լսեք։ Ընկել եմ այդ ջրի մեջ եւ մոռացա ասեմ, իսկ դուրսը բան էր, հունվար ամիսն էր, ցուրտ։ Ասենց ինչ որ չոփ-չոփ եմ անում այդ ջրի մեջ, ասում եմ, «Էս ինչ եք անում, տեր հայր, տեր հայր, այս ինչ եք անում», բան։ Ասում է, «Հեսա քեզ այնպես կնքեմ, արա, դառնաս վալամվա ասլիցա»։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, արդեն սկսեց մասնագիտական ինչ-որ բառեր, բառապաշար օգտագործել, վալամվա ասլիցան, որ նայես չեմ հասկանում, իսկ նման եմ վալամվա ասլիցային։ Ֆու, ժողովուրդ ջան, ոչ եմ, սենց թաթախեց այդ ջրի մեջ ինձ, ես դուրս եմ եկել, թաց, ասում եմ, «Տեր հայր, ես ինչ անեմ, հիմա ես ինչ խայտառակություններ, իմանալի չէի գա»։ Ասում եմ, «Դե էլ ինչ պետք է անես, այ պոպոկ, այս շորերը, այդպես քնձռոտ շորերը, փասափուս էդ հանի, ստե կախի, թո չորնա, դու գնամ 2-3 ժամ դուրսը բան արա, ծխի արի»։ Ասում եմ, «Բայց ես ոնց գնամ դուրս ծխելու, դուրսը -30 աստիճան է, իսկ ես կիսամերկ, հասկանում եք, նեգլիժե վիճակում եմ, ես ամաչում եմ», բան, ասում է, «Դե թքած, ինչ ուզում ես արա»։ Վայ մամա ջան, ոչ եմ դուրս եկա, մի 2 ժամ դուրսը ծխեցի, սենց արդեն սառցակալած մտել եմ ներս։ Ասում եմ, «Տեր հայր, խնդրում եմ, իմ իրերը, բաները, շորերս տվեք, էլի»։ Ասում է, «Ինչ շոր»։ Ասում եմ, «Ոնց թե ինչ շոր»։ «Այն շորերը, որ ես հանել էի, որ թացացրել էիք, տվեք, խնդրում եմ, ես գնամ իմ կոստյումը էլ»։ Իսկ բանս, կոստյումս, գիտեք, լավ կոստյում էր։ Դա ես առել էի դեռ 78 թվականին Չեխոսլովակիայից, այո, շատ ընտիր կոստյում էր, համարյա թափթազա։ Ասում եմ, «Տվեք, հագնեմ գնամ», էլի, ասում է, «Դե դու շոր չես թողել, այ պիտուղ»։ Փու, ես, խայտառակությունա, պիտուղը որն է, դուք ինչ իրավունքով եք իմ հետ տես խոսում, պիտուղ, պիտուղը դուք եք, բան, սենց գոռգռում եմ, բան։ Ոչ, ասում եմ, չեմ տալու քո շորերը։ Ասում եմ, լավ, խնդրում եմ, տեր հայր, տեր լենդո եք, ինչ եք, բան, գոնե իրերս տվեք, իրերս վերադարձրեք, իրերս, այդ պիջակիս ջեբը բան կար, պասպորտս, հələ այն սովետական կարմիր գույնի, մինչև հիմա չէի փոխել, հասկանում եք, բանը մի հատ ռաշյոսկա ունեի, այն ալյումինե, այն որ սենց սանրվում են, որ բիձեկը բեսիականներում սանրվում են, սենց թեփը թափում է վրեքները, սենց ուսներին, հա, ու ամենակարևորը, տրոլեյբուսիս պաստայաննի պրայեզնոյ տալոնը, հասկանում եք, այդ պրայեզնոյ տալոնը իմ պաստայանից ամեն օր տրոլեյբուսով գնում եմ գործի, գալիս եմ հետ, ասում եմ, խնդրում եմ, գոնե դա վերադարձրեք, ասում եմ, տես բան չկա, ես տես բան չեմ տեսել, ասում եմ, գոնե խաչս, այն որ հետս բերել էի, ոսկյա խաչը, որ հետս բերեցի, դուք վերցրեցիք, ասացիք ձեռի կեղտա ու դրեցիք ձեր սեյֆի մեջ, գոնե դա վերադարձրեք, ասում եմ, տես խաչ մաչ չեմ տեսել, հեսա քո խաչը, ու տալիս եմ այդ փայտյա խաչ, հասկանում եք, ասում եմ, տեր հայր, էս ինչ եք անում, այդ իրերս վերադարձրեք, ասում եմ, դե նա տեղով իր ես, էլի, այ դեբիլ բան, ասում եմ, հել գնա, Ժողովուրդ ջան, դուք պատկերացնում եք, դա դա խայտառակություն է, ես ասում եմ, լսեք, լենդո եք, ես իմ ինչ եք, ես իմ ինչ սրտուզիբիլ եք, ես ձեր վրա դատի եմ տալու, դատի, ես ձեզ դատելու եմ, ասում եմ, լսի, հարիվ, ասում եմ, ես այնքան դատեր եմ անցել, ասում եմ, եկել ես սատանի մայլում քանդելբազություն ես անում, հել ռադդ քաշի, այ քլունգ։ Վայ մամա ջան, պատկերացնում եք, ժողովուրդ ջան, դա խայտառակություն է, խայտառակություն։ Խնդրում եմ դրա անունը հիշել, դա այլանդակ մեկն է, հասկանում եք, այլանդակի մեկն է, նա խայտառակում է մեր ռեսպուբլիկան, հասկանում եք։ Ֆուֆ, ինչ ասեմ, ու տենց խեղճ ու կրակ, այ տենց թաց, տկլոր, նեգլիժե վիճակում ես հասել եմ տուն, հասկանում եք, դա խայտառակություն է, ժողովուրդ։ Ալո, ալո, կապը ընդհատվեց, ալո, կապը։